Ох, չեն սիրելի հետ է որդներ, ուզում եմ տաբրացենից գնատ պրոդուկներ է տուսնեմ, թե ինչեր ենք վերցրե, ընձեղ վեջի արել եմ, դա եկը տեղացրեմ, ուրեմ այստեղ գներնա, ախանդեր 289 դրամ, սինց հետա, միուսը 340, հետո պատրաստի նխաճած լուբակ կոկաո, 751, դա սրա հետա, խլոբյաներ այլի կատի հետ ուտելու, շոկոլատ նի է իստորի, երև է ստեղ սնց չուպան արամաման սացուց կտամ, եգիպտացոր են երկու տեսակի վերցրել եմ, մետը կարծեն 250 դրամ էր, եգիպտացոր են 240 դրամ, տավարի շոք է խաշել 800 դրամ, լուծվող սուրջին 40 դրամ, աղով ինչ-որ պեչենի 600 դրամ, խացախը 209 դրամ, եգիպտացոր են մյուս տեսակ 240 դրամ, կատ պարունակող հատթվասերը 589 դրամ, 600 դրամ, էլի լվացքի գել 3 լիտրը 2620 դրամ, ABC-նա, այս մյուսը 2000 քանի դրամ էր, լավ չեմ իշում, կտրոնը չինք վերցրել, 2 անգամով հեստոր առավտուրարեցինք, այստեղ բայրոնկան կարծեմ 360 դրամ էր, մեկ է մի բան էլ, հասալ մի 800 դրամի կարքի էր, 800-ը չեր անցնում, ինչքան հիշում եմ, իմ անդհանուր ցույց տամ, թթվասերը, ես իրականում խուսափում եմ ուտել, որովհետև վստահ չեմ, որ մաքուր նատուրանի թթվասերը, բայց ինքը բավականին պինդ տեքստուրա ունի, շատ հարմարակուտ ուզով պատրաստելու համար, այդ կրեմի համար պինդ թթվասերը շատ լավ ալինում, աղցանների համար էլ համը լավ ստացվում, հետո թանապուր, թանը վապուրի համար, որպես իմացունի հետ կամ կեֆիրի հետ խառնեք օգտագործեք, մի խոսքով, այս երկու հատ ենք վերցրել, որովհետև մեկն էլ տեղ պիտի տանեինք, սիրում են, որպեսի փորձեն, այս այսպես, սա թթվասերները, սրանցից մաման տարբեր առելա, ամեն անգամ տարբեր են ստանում, վատը չէր, գրին համարժեք, մեկ լիտրը 800 դրամի կարգի վատ չի լավա, սա առաջի անգամ են փորձելու վայրիոնկա, 360 էր, եթե չեմ սխալում, սա 250 դրամ էր, իմ հասկանալով այս մաներներն է, մաման ասնում ունցոր մարինատն է, փոքրիք, կբացեմ, կտեսնեմ, այդես լանի ձերցրեցինք, նա 250-ի կարգի էր, սա 260-ի կարգի էր, կարծեմ, սա էրի կուկուրուզը, վերցրել եմ սրանից, սրանից արդեն այս ջրային մասունի, սրանից մի անգամ փորձել ենք, վատը չի լավնա, սա 360-ի կարգի էր կարծեմ, սա դեսերտնա, սրա բալն եմ փորձել, այս անգամ այս համավերցրեցի, հաջորդը, վերցրել եմ, սա այլ նորությունը, այս տիպի ուրիշ համը խրաղաթինը վերցրել էի, սմարոջինը համով էր, սմարոջինը չկար բալա, սա կարծին վիշնյա, վիշնյայի է, տվարոգով, իմ ինչայլ ես տվարոգով ավելի համովա, կան սա, սա վենցվեր ուտես յուղոտ կամած մածունի հետ խարնած մուրավա, իսկ սա միկչ ավելի լյողկի է, ինքը ու ավելի օգտակարա, որովհետև իր ամեջ կա տվարոգ, սրա համը չգիտեմ լավը կլինի թե չէ, բայց անցած անգամ որ վերցրեցի տվարոգով ինձ ավելի դուր եկավ, մենակ ես երկու համերն ունեին, սրանից էլ սրա համնել ունեին բալի,
սուրճ միանգամ արդեն այդտեղից վերցրել ենք, ավելի մատչելի էր, այն ժամանակ 750 էր կարծեմ, հիմա 900 քանիս էր, 1000-ի կարգի էր, սա այն համով սուրճա, ես սիրում եմ, կաթի հետ հատկապես, այստեղ ինչ-որ անհայտ ֆիրմայի պեչենկաներ ամամանորցրել, ես սենց պեչենիներ չեմ սիրում, աղի պեչենի է ինչ-որ, ես տղեց աշխող ուսապում եմ սենց պաներ արնեմ, ամեն դեպքում մաման վերցրել ա, կպործել չգիտեմ, կարծեմ 600 դրամի կարգի ա, սա խլոպյաներ ա, մաներ, սա ավելի շատ կաթի հետ ուտելու համար ա, մեջ է թեթևակի շոկոլադ կաչոր, ուստեղ վերցրել ա գուլիվերներ, վերցրել ենք կավյադին, չգիտեմ լավնա թե չէ, և միչը միսը նորմալ կլինի թե չէ, ամեն դեպքում կարծեմ 900 դրամի կարգի էր, 800 դրամ էր, սկես կիլոն, ուկսուզը ես սկզբից շփոթվեցի, ինձ թվաց մեծ փոքրիկ ուկսուզներն ա, ուղղակի ինքը մատչելի դրածա, բայց սա տոկոսը ցածրանանք 79%-ով, սա 9%-ով ա, սա ես վերցրեցի ընդհանուր տուն աղտահանելու համար, ինքը նաև աղտահանիչ ինչ-որ էֆեկտ ունի, որոշակի մակերեսներ մաքրելու համար, ուբորկայի համար, ունակ այդ պատագոնիկը ոնց այն, մորացա, այդտեղ մաքրելու համար մորմոնջներին ա ուգնում, որ մորմոնջները տուն չկանի խոսքով, հետո բանի համար, որինակ տաղտակի վրա, որ ինչ-որ բան եք կտրում, հետո հոտերից ազատվելու համար, մի խոսքով ինք ավացյատ ու բորկի համար եմ ինան վերցրես, սա սնուդի համար չեմ օգտագործի, բայց սա որպես ուկսուս չի, սա կացախա, սպիտակ կացախա, որ չգիտեմ ինչ պայմաններում են ստեղծ է, սենց մեծ քանակությամբ, 79% ենք մեկ օգտագործում, մարին ատվարունքների համար սա 9%-ն, տեսեք ինչքան թույլ ա, կարելի ասել համար է եվետի ջուրա, կոգտագործեմ, կհասկանամ, հետո ասվում ա թե սա բացական բաներից հեռու ապահում, այնակ ասում են չէ տանը չորս կողմը սխտոր եք դնում, աղ եք դնում, բացական բաները մաքրում ես, այլ տենց հատկություն ունի, տան այդ հատվածներում դնում ես մաքրելու լվացքի գել է, 3 լիտրը 26 էր ինչ էր, նոր ծույս տվեցիք են 2620, ABC կասրա ռոզվի տարբերակը, բրդյագործվածքների կար սևը, ռոզվի հոտնել էր լավը, սևը շատ նուր փոտուն էր, ամենալավ հոտը սրանն էր, ինքը ջրիկ էֆեկտ ունի, բայց հոտը շատ լավնա, շատ նմանա հոտով այրելներին, տայդերին, բերսիլներին, որակապես է ոնցորդը նրանցանման, կպործեմ հետո կկիսվեմ, և 5 լիտրանոց վերցրել ենք բեստ լեր, սա 200 քանիս էր, 2100 էր, ինչ էր չեմ իշում, վիդյոներում կտեսնեք, սա իմ կխինքնելով անիմաստ գնում էր, ոնցորդը դենց լավը չի լինելու, որովհետև մենակ ես տնային պայմաներում յութուբով նայել եմ, ոնց կարելի է պատրաստել լվացքի գել, պատրաստեցի, ուսենց անիմաս ենց ժրելեի նման ծորում, աբայց էպեկ չունի, սա իպրթե պինդա, բայց տենց լավը չի։ Ահա, ուրեմա, ես լվացքի գելը, տեսեք, ոնց այս տիպիները չի կարալավը լինի, սա մեջ էվի կես ոճարը չի գրնացես 5 լիտրի համար, բայց ոտնավսյակ իս լուչիկ օգտագործեն, կհասկանանք լավնա թե չէ, եթե չէ կմնա հատակը լվանարու համար,
քաղաքի սիրում եմ փորձարկումներ անեմ։ Եվ սա վրայից էլ հոտից էլ երևում էր, որ ինքը լավն է, ինքը ջրի կա, և հոտը իսկականից շատ լավն է։ Մի խոսքով ABC-ին խորտ կտամ, արդեն նոր եմ լվացքը միացրել, կփորձեմ կասեմ, հետագայում էլ հոտը պահպանվում արդյոք, բայց ինքը շատ լավն էր։ Սա պիտի զգուշ լինեք, մի փոքր անզգուշ արեցիք, սա թափվում է, միանգամից տենց գունգուն գալիս է, ուրեմն սրա մեջ լսնելն էլ է անհարմար, որովհետև ինքը անիմաստ տենց ծորում է, հոտը թույլ հոտ ունի, էֆեկտը ինձ թվում է լավը չի լինելու, ինձ տենց է թվում։ Վերջ, այսքանն էր գնումները, դաբրացնում եմ, մի աշխարհ ապրանք էին ստացեք, արա գնաք նայեք, այսքանը, ինձ ավելի շատ սրանք էր հետաքրքիր վերցնելու համար, մեկը սրանցից սիրում եմ, մենակը տեղ կա, ուրիշտեղ չկա, հատկապես տվառոգովը շատ համավա, և նաև առողջարար։ Այսքանը աղջիկներ ջան, բայց ինձ ամենաշատը սա դուր եկավ, սա էլ անպայման մի հատ կփորձեմ հասկանալ արժե թե չէ, ու հետո առանձին վիդեո կնկարեմ տնտեսական ապրանքների, որտեղից եմ գնել, որոնք արժե վերցնեք, որոնք չարժե վերցնեք, մի խոսքով տենց։